մանկական երկիրը, ձեզ հետ է Լիլիթ Քանքանյանը։ Յունիսեֆի և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի նախաձեռնությամբ մայիսի 18-ից Հայաստանում տեղի ունեցավ Սերունդ առանց սահմանների մրցույթը, որին միացան նաև Դիլիջանի միջազգային դպրոցն ու ԱԻՊ կրթական հիմնադրամը։ Առցանց ձևաչափով մրցույթին մասնակցում էին 12 թիմ, 50 երիտասարդ Հայաստանի մարզերից ու Երևանից։ Ինչպես ծագեց ձեր գաղափարը։ Նախ մի փոքր պատմեմ մեր խմբի մասին։ Մենք խոշխոտի թիմ ենք։ Ես Արամն եմ, ինձ միացել են քուրիկները՝ Սաթանիկը, Մարիամը, Տաթևիկը։ Եվ մենք հանդես ենք գալիս հանուն լծողական խնդրով երեխաներ։ Մեր ծրագրը նախապատմություն ունի։ 9 ամսական է, երբ ինձ մոտ լծողական խնդիր հայտնաբերվեց, և հենց այդ տարիքից էլ ընտանիքս լծվելը իմ խոսքի զարգացման գործին։ Լծողական խնդիր ունեցող երեխաներին խոսել սովորեցնելը շատ բարդ գործ է։ Անհրաժեշտ են բազմաթիվ նյութեր ու խաղալիքներ և իհարկե անսահման ժանգ։ Արամն իր թիմակիցների հետ մասնակցել է Genium մրցույթին, որը յուրօրինակ գաղափարների մրցույթ էր։ Այն անցկացվում էր երիտասարդների միջև։ Պարապմունքի համար անհրաժեշտ այդ նյութերը հավաքել են, որտեղից կարողացել են, որը խաղալիքներ անգամ խնդրել են, որ բերան արտասահմանում ապրող իրենց ընկերները, ինքնկարներն ու բառակարտերը, օրինակ, մայրիկը պատրաստել է իր սեփական ձեռքերով։ Երբ սկսեցի հասկանալ, թե ինչ պատկառելի գործ է արել ընտանիքս, որպեսզի ես խոսեմ, մտածում էի, իսկ ինչ անեն ընտանողները, որոնք ունեն հնարավորություն, օրինակ այդ խաղալիքներն ու նյութերը գնելու կամ էլ պատրաստելու, որովհետև դրանց մի մասը բավական թանկ է, և ոչ բոլորը գիտեն նկարել, կամ էլ պարզապես եթե նույնիսկ ունեն գումար և կարող են գնել, չկա միասնական փաթեթ, որ մարդիկ միանգամից գնան ու անցնեն գործի։ Հայաստանում չկա մշակված մեթոդական այնպիսի փաթեթ, որը կներառի անհրաժեշտ նյութերը։ Դրա համար էլ որոշեցինք, որ հենց մենք կարող ենք մշակել ու ստեղծել այդ փաթեթը և օգնել լծողական խնդիր ունեցող երեխաներին ու իրենց ընտանիքներին։ Genium համաշխարհային համագործակցություն է, որի նպատակը 10-ից 24 տարեկան երեխաների և երիտասարդների համար կրթության, վերապատրաստման և զբաղվածության ընդլայնված հնարավորություններ ստեղծելն է։ Մրցույթը պետության մասնավոր համագործակցություն է ստեղծում, երիտասարդների ներգրավում համայնքային խնդիրների լուծմանը։ Երիտասարդները մրցույթի համար նախագծեր էին մշակել և ստեղծագործել։ Երիտասարդները կարող են այնպիսի լուծումներ առաջարկել, որոնք կօգնեն վերադարձնել աշխարհը ճիշտ ուղու վրա։ Պարզապես մենք պետք է համագործակցության և ստեղծարար մտածելու հնարավորություն ընձեռնենք նրանց։ Իր խոսքում նշել էր Հայաստանի ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչ Տանյա Ռադոչայը։ Առցանց խմբային վարժանքի 50 մասնակիցներն ընտրվել էին 60 թիմերից, որոնք փետրվարի կեսին դիմել էին սոցիալական ձեռնարկատիրության և համայնքային նախագծերի իրենց նախնական գաղափարներով։ Գաղափարները շատ են, սկսած խելացի գյուղատնտեսությունից մինչև հանրօգուտ նորարարական կամավորություններ, ստեղծարար արդյունաբերությունից մինչև արվեստ։ Մայիսին մասնակից թիմերը ներկայացրին իրենց նախագծերը ժյուրիի դատին։ 5 լավագույն թիմերը ստացան հազարական ԱՄՆ դոլարի դրամաշնոր 2020 թվականի երկրորդ կեսին իրենց ծրագրերն իրականացնելու համար։ Լավագույն 5 թիմերից մեկն ենք, և լավագույն 5 թիմերից մեկը ճանաչվել է, իհարկե շատ պարտավորեցնող է, և դեպի համաշխարհային փուլ տանող մեկ քայլ է։ Գումարը պետք է պատրաստենք մեր մշակած փաթեթները, հասցնենք դրանք շահառուին ու վերլուծենք դրանցից ստացված օգուտը։ Դրանից հետո ավելի կատարելագործված և մշակված ծրագրով և արդեն ունեցած արդյունքներով կպայքարենք ԱՄՆ-ում միջազգային փուլին Հայաստանը ներկայացնելու համար։ Այդ $1,000, որքան գիտեմ, մեզ արձերն չի տրվելու, մենք պետք է ներկայացնենք, թե այս պահին հստակ ինչ ենք ուզում անել և դրա համար որքան գումար է անհրաժեշտ, և իրենք կփոխանցեն օրինակ տպարանին կամ տվյալ խանութին կամ արտադրամասին, բայց եթե անգամ արձերն տրվի մեզ գումարը, բնականաբար մենք դա կծախսենք նույն մեխանիզմով, խիստ նպատակային, և ներկայացնելու ենք հաշվետվություն։ Մրցույթի երկրորդ փուլում առավել հեռանկարային երկու լուծումները կներկայացվեն համաշխարհային մրցույթին, որը տեղի կունենա ԱՄՆ-ում։ Հայաստանի մասնակիցները կմրցեն այլ երկրների թիմերի հետ, մինչև 20,000 ԱՄՆ դոլարի դրամաշնոր ստանալու և գաղափարների ինկուբատոր ծրագրին մասնակցելու հնարավորության համար։ Լիլիթ Քանքանյան, Մանկական երկիր։ Տաթևիկ Աղավելյանն առաջարկում է հանգստյան օրերը հաճախ անցկացնել բնության մեջ։ Նա ներկայացնում է մեր երկրում այցելելու վայրեր, որտեղ կարելի է տեսնել զարմանահրաշ բնություն և շատ բան սովորել։ Ստեփանավանի Սոճուտ դենտրոպարկը հիմնադրվել է 1931 թվականին Լենին ժեներալ-անտառագետ Էդմոն Լեոնովիչի կողմից։ Բուսաբանական այգու 17.5 հեկտարը բնական անտառ է, 15 հեկտարը զարդանախշերով ծառեր։ Դենտրոպարկում փորձարկում են բույսեր, ձգտում են գտնել նոր տեսակներ։
Այստեղ կազմակերպվում են շրջակայություններ, էքսկուրսիաներ։ Արտակարգ դրությունը լավ հնարավորություն է զբոսնելու այստեղ ծանոթանալու նոր բուսատեսակների, ծաղիկների։ Մայիսի և հունիս ամիսներին Սոճու անտառներում տեղի ունենում ծաղկում փոշոտումը, արտադրվում են կենսաբանորեն ակտիվ նյութեր, որոնք շատ լավ ազդեցություն են ունենում առողջության վրա։ Բնությունն ունի մեր խնամքի կարիքը, բայց շատ մարդիկ վնասում են այն, օրինակ ծառերի վրա փորագրելով։ Վիճնիի Սուրբ Մարիամ Աստվածածին վանքը, որը հայտնի է նաև Մագիստրոսի ճեմարանանունով, 1031 թվականին հիմնադրել է Գրիգոր Մագիստրոս Պահլավունին, սակայն վանքը պատվիրել են ամենայն հայոց կաթողիկոս Պետրոս Գետադարձը ու Հովհաննես Սմբաթ Թագավորը։ Այստեղ եղել է եպիսկոպոսական աթոռ, որի թեմը Սևանա լճից մինչև Ախուրյան գետներ։ Ենթադրվում է, որ վանքը կառուցված է եղել բազմաթիվ ծերակրեր պահելու համար, քանի որ այն ունի պատերի երկայնքով ձգվող քարե դարակներ։ Վանքը միջնադարում հայ գրթության կենտրոն էր, իսկ հիմա այն զբոսաշրջության կենտրոն է, ու անգամ արտակարգ դրության օրերին վանքն ունենում է այցելուներ։ Արալերը կրում է հարություն առնող Արա գեղեցիկ արքայի անունը։ Ասում են, թե Շամիրամի զորքերի հետ պատերազմում Արան զոհվում է, իսկ հայոց բանակը պարտվում։ Երբ հայոց զորքը պատրաստվում է նորից պատերազմել, Շամիրամն ասում է, որ իր աստվածները կենդանացրել են Արային։ Նա թագավորին նման մի տղամարդ է գտնում, նրան տալիս Արայի հագուստն ու ասում, որ հայոց արքան կենդանի է։ Արալերը նշանավոր է նաև լեռնափոր մի վանքով, որը կրում է ծաղկեվանք կամ կույս Վարվարա անունը։ Վարվարան բարետես արտաքինով քրիստոնյա աղջիկ է եղել, որի հայրը մի աշտարակ է կառուցել ու փակել նրան այնտեղ։ Սակայն Վարվարան կործանել է աշտարակի գուրքերին, փախել մի քարանձավ։ Շուտով հայրն իմացել է դեստեր թաքստոցը ու Վարվարային մահապատժի են ենթարկել։ Ըստ մեկ այլ ավանդության, աղջիկը, որի անունը ծաղիկ էր, թաքնվում էր ոչ թե հորից, այլ հայ հեթանոս իշխանից, բայց նա ևս իմանում է աղջկա թաքստոցը ու աղջիկն իրեն ժայռից ցած է նետում։ Ծաղկեվանքը համարվում է նրա մահարձանը, իսկ վանքի կտուրից թափվող ջուրը նրա արցունքները։ Ծաղկեվանքում լինում է շատ այցելուներ նույնիսկ այս օրերին, որոնց մեծ մասը չի հետևում անվտանգության կանոններին։ Տաթևիկ Ահավելյան, Մանկական երկիր։ Հիշում եք, Մանկական երկիրը հաճախ է անդրադարձել մարզերում մեկը մյուսի ետևից բացվող հավեսին սենյակներին։ Դրանք խմբակներ են, որտեղ գյուղական միջավայրում մեծացող արվեստի դպրոցներից հեռու ապրող փոքրիկներին հնարավորություն են տալիս ստեղծագործել։ Ներկայացնում ենք Խաչիկ գյուղում ապրող փոքրիկների գործերը։